Սիրելի հայրենակիցներ, անկեղծ, երկրորդ այս օրակարգի շուրջ արձանագրվել էի, որպեսզի շատ հարցադրումների, այստեղ հնչած ելույթների պատասխանեի։ Բայց պետք է լրիվ ուրիշ բանի մասին ասեմ, որովհետև 3 օր շարունակ տարբեր ԶՊՎ-ներում, որը ժողովրդում հայտնի է Կեպեզ է, ձերբակալվածների ժամանակավոր պահպանման վայրերում շտապ օգնության պես այցելում ենք Գյումրիում տասնյակ ձերբակալվածների, տասնյակ բերման ենթարկվածների։ Այսպես ցուցակներ եմ կազմում, որպեսզի հարազատներին զանգեն, տեղյակ պահեն, որ իր հարազատն ուր է, որտեղ մարդիկ 2-3 օր լուր չունեն իրենց հարազատներից։ Թող ասեն։ Հա, հեսա կասեմ, տեղյակ է։ Տիկին Պալյան։ Գիտեք, ԶՊՎ-ներում հանդիպում ես մարդկանց բանվորական հագուստով, կոմունալ տնտեսության բեռնատարների վարորդների, հանդիպում ես մարդու, որն առողջական պրոբլեմ ունի, կոմունալ տնտեսությունում հավաքարար է ձևակերպված։ Հանդիպում ես մարդկանց, որ ոչ մի, ոչ քաղաքական, ոչ բան, ոչ մի կապ չունեն։ Հանդիպում ես մարդու, պաշտոնաթող սպայի, որը թոշակի անցնելուց հետո վարձով է ապրում։ Քառօրյա, 44-օրյա պատերազմի ամենաթեժ զորամասերից մեկի հրամանատարի տեղակալ է եղել։ Նայեք, վերանում եմ Վարդան Ղուկասյանից, նույնիսկ վերանում եմ Վարդան Ղուկասյանի եղբոր թոռներից։ Ես խոսում եմ պարզ այն մարդկանց մասին, որ բերման են ենթարկվել, որ 2-3 օր պահելուց հետո գիտեք ինչ են արել։ Ժողովուրդ, ուզում եմ անկեղծ ասեմ, նայեք, հակակոռուպցիոն դատարանի մոտ, որտեղ կանգնելու տեղ չկա, նստելու տեղ չկա, բան, երբեմն կատակ եմ անում մեր հանրապետական գործընկերների հետ, ասում՝ ժողովուրդ, օրինակ, որ մտածեք, տարիներ հետո այստեղ ամեն օր, ժամերով, օրերով բոլորս կանգնելու ենք, բիսեդկա կսարքեք, նստարաններ կսարքեք։ Նայեք, ոչ մի իշխանություն հավերժ չի։ Հասկացեք, չեմ ուզում որևէ մեկը վաղը ձերբակալվի։ Հասկացեք, գիտեք ինչ մեխանիզմ է այս քննչականը սովորե։ Մարդուն 3 օր երեկ պահել են, բերել են, ժամը լրացած է եղել։ Քննչականից թողել են դուրս։ Մարդը դուրս է եկել, բռնել տարել են, մեղադրանք են առաջադրել։ Ժողովուրդ, վաղը ամեն մեկի դռանը չոքելու է։ Տիկին Էմմա Պալյան, Գյումրին բոլորիդ քաղաքն է, չէ՞, Գյումրիում քայլելու է։ Երեկ կնոջ տվյալ մինչև հիմա չեմ կարողանում ճշտել, որ մեկուսարաններում է։ Չեմ կարողանում ճշտել առավոտվանից։ Տասնյակներով է, ժողովուրդ ջան, նայեք, լավ կալանք են տալիս։ Ավանդաբար այս տարիների ընթացքում տասնյակ հարյուրավոր տղեքի կալանք են տվել, 2 ամիս նստել են, ասել են լավ ենք արել, պայքարել ենք, դուրս են եկել, էլի եկել են հանրահավաքի։ Վերջին մեկ տարին քննիչներն ու դատավորները նոր պատժատեսակ են սահմանում։ Տեսակցությունների վրա արգելք։ Պարոն Սիմոնյանի հետ մի անգամ առիթ ունեցել ենք խոսելու։ Այդ տեսակցությունների վրա որ ժելեզնի արգելք են դնում, հատուկ են դնում, որտեւ այդ տեսակցությունների արգելք ձևակերպման տակ պատգամավորների իրավունքներն էլ է ոտնահարվում, որ պատգամավորներից որևէ մեկը չգնա այդ կալանավորին տեսնի, որովհետև տեսել են այս 4 տարիների ընթացքում ով բռնվել է, առավոտ գիշեր կողքը կանգնած ենք եղել, չենք թողել մենակ լինի, չենք թողել համարի, որ այս իշխանության այդ երկաթե մամլիչը մինչև վերջ ճզմելու է, բայց հիմա տեսակցությունների արգելքը համատարած է։ Նայեք, Սրբազան Բագրատ Սրբազանի հետ 19 արդարների վրա, բոլորի վրա տեսակցությունների արգելքը դրել են։ Քիչ է։ Մեր Իգորը Սարգսյան, Ազատամարտիկ Դաշնակցության Գերագույն մարմնի անդամ, ընտանիքի վրա էլ են տեսակցությունների արգելք դրել։ Հիմա երեկ ու երեկ չէ, առաջ օրը, շփ, թփ, Գյումրի դատարանում, չխ, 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 տասնյակով կալանքներ են տալիս։ Լավ, համարեմ զանգվածային անկարգության մասնակից, համարեմ ցույցի մասնակից, համարեմ ոստիկանին վատ խոսք ասած։ Լավ, այդ մարդկանց տեսակցությունների արգելքը ինչի են դրել։ Ժողովուրդ, մի բան պատկերացրեք, Գյումրին էլ 1.5 միլիոնանոց Երևան չի։ Գյումրին շատ ավելի փոքր է, որտեղ 1-2 տասնյակ ձերբակալվածը, արդի գաղութ 2 ամսով ուղարկվածը, ընտանիքներ, որոնք վարձով են ապրում, որոնք այդ աշխատող մարդու հույսին են։ Պատկերացրեք այդ քաղաքի տեսակարար կշռի մեջ ինչ դեր է ունենում։ Իմիջիայլոց մի բան, այլ թեմա։ Երեկ ականջս ծակեց այդ, հիմա շատ եք պաշտպանում, չէ՞, մի հատ կարգալույծ թերթեր կա Ստյոպա անունով։ Պարզվում է, ինչ։ Հա, Ստեփան, լավ։ Պարզվում է, Կադիրովի մոլի երկրպագուն է։ Գնացեք, պաշտպանեք Կադիրովի մոլի երկրպագուին։ Գնացեք ու պաշտպանեք կարգալույծ եղած Կադիրովի մոլի երկրպագուին։ Դուք անհատապես Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կարող եք գնալ, որտեղ ուզում է, ինչ ուզում է անի, արարողություն ա ուզում անի, բայց երբեք եկեղեցական արարողություն չի։ Խնդրանքս ու կոչս մեր հայրենակիցներին, հավատավոր հայրենակիցներից որևէ մեկին չմոլորեցնեք, տանեք մեղք գործելու իբր պայմանական պատարագի մասնակից։ Երեկ իմ գործընկերները ընդդիմադիր շատ էին ասում, որ քաղաքացիական պայմանագիրը հետևողական է։ Համաձայն չեմ իրենց հետ։ Հետևողական չէ, ներողություն եմ խնդրում։ Հետևողական չի քաղաքացիական պայմանագիրը։ Հետևողական է մեկ մարդ՝ Նիկոլ Փաշինյանը։ Ես մի առիթով ասել եմ, եթե հետևողական լիներ քաղաքացիական պայմանագիրը, դահլիճում նստած քաղաքացիական պայմանագրի պատգամավորները, քաղաքացիական պայմանագրի արդեն հազարավոր անդամները ոնց ա լինում, որ հետևողականության արդյունքում մի օրվա մեջ, որ որոշում է Նիկոլ Փաշինյանը, Արարատը այլևս պետք է մոռացվի, քաղաքացիական պայմանագրի բոլոր անդամները ասում են, այն զինանշանը, որ մենք ունեինք, որ ձևակերպել էինք Արարատի կոնտուր, այլևս էդի Արարատի կոնտուրը չի։ Էդի, չգիտեմ, Ֆուկուսիմա, օրինակ, լեռն է։ Հետևողականությունը, եթե ասում եք, անցած տարվա Միռոն օրհներգի արարողությանը ես տեսել եմ այս դահլիճում նստած շատ պատգամավորների, որպես հայ առաքելական եկեղեցու Մայր Աթոռի ամենայն հայոց կաթողիկոսի հեզ հետևորդներ, որոնք իրոք եկել էին մեր Մայր Աթոռի, մեր եկեղեցու 7 տարին մեկ առնվազն ամենակարևոր իրադարձություններից մեկին, Միռոն օրհներգին։ Հիմա շեֆը ասել է, չգիտեմ, կտրիչ է ասել, բոլորը շեֆի ասածով ասում են։ Մի տարի առաջ կտրիչ բառ ոչ մեկի բերանից պլասկագուտիով դժվար էր հանել ու հասկանալի էր, որտեվ ամեն մեկը առաքինի որպես հավատացյալ չէր կարող իրեն թույլ տալ։ Հետևողական որ ասում ենք, ժողովուրդ, հետևողական չի, որովհետև Նիկոլ Փաշինյանը մի օր կանգնում մի բան է ասում, բոլորը պարտադիր պետքա կրկնեն, բոլորը պարտադիր պետքա կրկնեն ամեն հարցում, այսինքն այս 7 տարվա մեջ մարդ խելառեր, թե շաբաթը մեկ ինչ ասե, նույն Ղարաբաղի հարցով հետևողական չեք, որովհետև Ղարաբաղի հարցով 19 թվականին ասել եք Արցախ Հայաստան է եւ վերջ, պատերազմին ասել եք հաղթելու ենք, ֆորմեքը հագած, նկարված, Արցախ գնացած, 21 թվականին ասել եք դե բանակցություններում պրոբլեմ կար, 22 թվական մի բան, 23, 24, 25-ին մեկ էլ եկել է, Նիկոլ Փաշինյան ասել է մենք Ղարաբաղից հրաժարվանք, որ մեր պետականությունը պաշտպանենք։ Բոլորը կրկնում են։ Դա հետևողականություն չի։ Ու վերջում, էլի երեկվա իմ պատմական էքսկուրսի։ Նայեք, 88 թվական մայիսի 28, Ազատության հրապարակ, Ղարաբաղյան շարժումներ, Անդրանիկ Քոչարյանին մեջ եմ բերում, Անդրանիկ Քոչարյանը մեջն էր։ Երբ որ մայիս 28-ին Մովսես Գորգիսյան, հանգուցյալ Վարագ Առաքելյան, Ռաֆայել Իշխանյան, այսօր կա Ռապիկ Համբարձումյան, Մեխակ Գաբրելյան, անկախության օրն էին ուզում նշեին, այդ օրվա Ղարաբաղյան շարժման ղեկավարները բեմի վրա չէին, որտեվ իրանք համաձայն չէին դրա, ու այդ օրը Մովսես Գորգիսյանը, որ ասեց, դե վերջապես պարզեք այդ եռագույնը, առաջի անգամ էր, որ եռագույն էր Ազատության հրապարակում պարզվում, Ղարաբաղյան շարժման այդ ղեկավարությունը այդ օրը այնտեղ չէր։ Հետո կրկնում եմ, հետո փուլերով էր։ Իսկ Դաշնակցությունը Հայաստանում այդ օրերին հիմնադրվում էր մի քանի նորաստեղծ կուսակցությունների հիմքի վրա։ Մեկի անունը գիտեք ինչ էր՝ Շնորհակալություն, Հայաստանի ազգային անկախության կուսակցություն։ Շնորհակալ եմ։